Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի հավաքականը Քոնիֆա Արցախ 2019-ի գիսաեզրափակիչ մտավ։ Բակո Սահակյանը հանդիպում ունեցել է Էրնեկյան խումբի Հայաստանի մասնաճյուղի տնօրենին հետ։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի գլխավորած պատվիրակությունը մեկներ է Ռուսաստանի Դաշնություն։ Սուրիա մեկներ է հայ մասնակիցներու հերթական խումբը։ Թրամփը չփոխարաց Իրանի դեմ ռազմական գործողության հնարավորությունը։ Հունիսի 5-ին գնշվի շրջագամիջավայրի համաշխարային օրը։ Այվազովսկի գդավներու, անհատներու հավաքածուները մեկ ցուցահանդեսով։ Արեմտյան Հայաստանի հավաքականը մուտք գործեց Արցախի մեջ տեղի ունեցող Եվրոպայի չջանցված երկիրներու ֆուտբոլային առաջնության գիսաեզրափակիչ։ Խմբային փուլի վերջին մրցաշարին հայ ֆուտբոլները 1-1 հաշվով ավարտեցին հանդիպումը Բաթանիո թիմին հետ։ Արցախի հավաքականը վերջին մրցաշրջանին նույն հաշվով ոչ ոքի խաղաց Աբխազիո հավաքականին հետ և չգրցավ հաղթահարել խմբային փուլի արգելքը։ Հունիսի 6-ին գայանալիք կիսաեզրափակիչին Արեմտյան Հայաստանի մրցակիցը Բիդիլլա Աբխազյան, մույս զույգը գազմերեն Հարավային Օսետյան ու Չամերյան։ Հաջողություն մաղթենք մեր թիմին և սպասենք անոր նոր հաղթանակներուն։ Արցախյան Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը հունիսի 4-ին հանդիպում ունեցել է Էրնեկյան խումբի Հայաստանի մասնաճյուղի տնօրեն Խորխե Դելակիլա Էրնեկյանին հետ։ Ինչպես կդեղեկացնի Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչությունը, քննարկվել են արցախեններ շարքմը ծրագիրներու իրականացմանը առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը կողմնակությամբ նշել է, որ Էրնեկյան խումբը աշխուժորեն ներգրավված է Արցախի տարբեր ոլորտներու զարգացման գործին, հույս հայտնելով, որ գազմագերբության հետ ծերտ փոխգործակցությունը կպահպանվի նաև ապագային։ Հանդիպման կմասնակցեին պետնախարար Գրիգորի Մարդիրոսյանը, պաշտոնադար այլանցեր։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը գլխավորած պատվիրակությունը մեկներ է Ռուսաստանի Դաշնություն, հունիսի 5-ին անապայի մեջ տեղի ունեցող ԱԲՀ անդամ պետությունների պաշտպանության նախարարներու խորհրդի հերթական նիստին մասնակցելու նպատակով։ Սուրիա ժողովրդին մարդասիրական մասնակիտական օժանդակություն ցուցաբերելու նպատակով մարդասիրական ականաձերծողները, բժիշկները եւ անոնց անմիջական անվտանգությունը ապահովող հայ մասնակիցները փակացած հերթական խումբը հունիսի 4-ին ժամաներ է Սուրիո Արաբական Հանրապետություն։ Հայ մասնակիցները բացառապես ռազմական գործողությունները զերծ բնակավայրերում մեջ պիտի ձավալեն մարդասիրական ականաձերծման, բնակչության հագաականային իրազեկման, բժշկական ծառայություններու մատուցման գործունեություն։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը չփոխարաց Իրանի դեմ ռազմական գործողության հնարավորությունը։ Այսօր մասին հայտարարել է ամերիկյան վարչագազմի ղեկավարը, որ պետական այցով կգտնվի Մեծ Բրիտանիայում մեջ։ ITV-ի հեռուստաալիքին տված հարցազրույցին, որ ցուցադրվել է հունիսի 5-ին։ Ադոր հավանականությունը միշտ ալգա։ Այդ կցանկանամ ես արդյոք։ Ոչ, բայց միշտ ալգա նման հնարավորությունը սեր է ան, պատասխանելով հաղորդավարի այն հարցին, թե նախագահը համարե արդյոք, որ իրեն պետք է լա ռազմական ուժ գիրարել Իրանի դեմ։ Թրամփը հայտնել է, թե հնարավոր կհամարե Իրանի նախագահ Հասան Ռոհանիին հետ իր բանակցությունները։ Շրջակա միջավայրի համաշխարային օրը զոր սահմանները ՄԱԳ-ը և ամեն տարի հունիսի 5-ին գնշվի փոլոր բնապահպաններուն և բնապահպանական գազմագերբություններու համար այն միջոցներ են մեկն է, որ համաշխարային հանրության ուշադրությունը դարձնե շրջակա միջավայրի խնդիրներու վրա, ինչպես նաև շրջակա միջավայրի պաշտպանությանը ուղղված համապատասխան գործողություններու նկատմամբ քաղաքական հետաքրքրությունը խթանելու համար։ Դոնը սահմանվել էր 1972 թվականին ՄԱԳ-ի գլխավոր ժողովի 27-րդ նստաշրջանի ժամանակ, որպես օրը ընդդվեր է հունիսի 5-ը 1972 թվականին մարդու շրջապատող միջավայրի խնդիրներուն ուղված Ստոկհոլմի գիտաժողովի աշխատանքներու մեկնարկին օրը։ Օրվա դոնակատարությունը նպատակ ունի յուրաքանչյուր մարդու մեջ արտընցնելու շրջակա միջավայրի պաշտպանության նպաստելու ցանկություն։ Այսքան աշխարհահռչակ ծովանեգարիչ Հովանես Այվազովսկի նկարներու ցուցադրությունը հավաքված հատկապես անհատներու հավաքածուներեն այս ամրամբիդի ներկայացվի ռուսական Գրոնշտադտ քաղաքին մեջ։ Panorama.am-ի հաղորդումը ցուցահանդեսը բիդի կորձե հուլիսի 1-ին սեպտեմբերի 1-ը։ Ցուցահանդեսին բիդի ներկայացվին աշխատանքները, որոնք մինչ այդ չեն ցուցադրված։ Բիդի ներկայացվի ռուսական թանգարանի հավաքածուին Այվազովսկիեն մեկ նկար, Ալեքսանդր Արաչինի Փերթեն պատկերը, մնացած բոլոր աշխատանքները անհատներու հավաքածուներն են։ Ցուցադրության մուտքը անվճար է։ Նկարները բացի բիդի ցուցադրվին Այվազովսկի հետ կապված ցերակիրներ եւ այլ իրեր։ Ընդհանուր առմամբ ցուցադրությամբ պիտի ներկայացվի ավելի քան 3 տասնյակ ցուցանմուշ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար ավանդական 2 բարի համույթ՝ Քաղան։
Դեսալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հայրուստատեսության Բաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։